Հանուն օր եւ որդվո եւ օգնույն սրբո ամեն այսօր նոր իրականության 2021 թվականի առաջին օրերի մեջ ենք դեռ գտնվում ընդհանրապես մարդը տարվա փոփոխությունից ակնկալում է նաեւ իր կյանքի փոփոխություն ունենալ նոր նպատակներ սահմանել նոր ճանապարհներ եւ ուղիներ գծել իր համար այդպես էլ ես վստահ եմ որ մենք հավաքական կերպով այդ մտքով ենք մուտք գործել 2021 թվական եւ Սուրբ Ծնունդից հետո սա մեր առաջին խոսքն է պատգամը մեր սիրելի համայնքի մեր ժողովրդի հետ մենք չենք դադարելու խոսել վերջին շրջանի Եվ այս օրերի շարունակվող պարտության, խայտառակության եւ դեռ խորացող պարտության եւ խայտառակության եւ ամոթի մասին։ Մենք չենք դադարելու խոսել, քանի դեռ մենք գտնվում ենք այդ ծանր խոցված վիճակում, բայց չենք դադարելու խոսելը չի նշանակում, որ միայն դրա մասին ենք խոսելու։ Այլ դա մեզ համար հիմք է հասկանալու խորությամբ մեր գտնված իրավիճակը, թե որտեղ եւ ինչ իրավիճակում ենք գտնվում, հոգեոր ինչ աստիճանի վրա ենք գտնվում, գնահատել այն, ինչ որ տեղի է ունեցել եւ շարունակում է տեղի ունենալ, եւ ըստ այդմ մեզ համար ճանապարհ հարթել եւ լուծում գտնել մեր կյանքի, մեր ազգի, մեր պետության, մեր հոգեոր ամբողջ էության եւ ինքնության վերականգնման համար։ Առանց վերականգնման տեսիլքի պարտությունը կմնա պարտություն եւ ոչ թե խրատ եւ ճանապարհ եւ ուղղություն մեր կյանքի։ Այդ պատճառով մենք չենք դադարելու վերստին խոսել Եսայի մարգարեի շրթունքներով կամ պատգամով, որ կենթանի ուղակի հարաբերությունը Աստծու հետ։ Այն կարծես թե գրեթե նույն իրավիճակում գտնվող ժողովրդի ինչպիսին մենք ենք այսօր։ Եվ մեզ ինչ է փոխանցում մարգարեն այդ դժվարությունների մեջ գտնվող ժողովրդի կյանքից Աստծու հետ զրույցի, խոսակցության եւ որպես պատգամ եւ նաեւ որպես տեսիլք փոխանցելով մարդկությանը եւ փոխանցելով մեզ։ Մշտապես ասել եմ եւ չեմ դադարելու, մինչեւ մեր մտածողության, գիտակցության, մեր հավատքի ապրումների հոգու մեջ ընկալվի, որ այս գիրքը ոչ թե սոս գիրքը գրված Եվ այդպես մեզ համար մի կողմ դրված կամ կախարդական ուժով այլ այս գիրքը ուղղակիորեն կենթանի Աստծո այսօր գործող հիմա այստեղ կենթանի Աստծո ներկայության խոսքն է ուղված բոլորի սրտին ու մտքին ուղված բոլորի կյանքին եւ ոչ մի ժամանակ չի դադարել այդպիսին լինելուց ոչ թե սոսկ բարոյական հարթության մեջ ճշմարտությունների կոդեքս Այլ ուղղակի կյանքի կենթանության ապրումի եւ Աստծո անընդհատ մեզ հետ խոսակցության գրություն կենթանի ներկայություն այնպես ինչպես խոսում էր Եսայի մարգարեն այն ժամանակ այդպես էլ հիմա է խոսում Աստված իր բերանով եւ մեր միջոցով եւ այստեղ ձեր ներկայությունը եւ այլուր Այդ կենթանի Աստծո փնտրտուքի ներկայությունը, ձգտումը, ցանկությունը, ոչ թե սոսկ ինչ որ բան կատարելը, ոչ թե սոսկ ներկա գտնվելը ինչ որ միջոցառման, արարողության, ինչ էլ որ լինի դրա անունը։ Կենթանի Աստծո այդ հաղորդակցվելու, այդ պատգամը ստանալու, այդ պատգամը վերլուծելու, հասկանալու թե այս օր ինչ ուներ ինձ համար ասած, եւ ես ինչպես եմ այդ պատգամի մեջ հետ հարաբերվում եւ գործադրում եւ կիրառում սրանք օրենքներ չեն
որոնք անընդհատ փոխվելու ենթակա են։ Սա կենթանությունը ամեն օր Աստծու հետ ապրելու իր ներկայության ոչ միայն վկայությունը, այլև ճշմարտությունն ու իրականությունը։ Եվ ինչ է ասում ես Մարգարեն։ Այսօրվա ընթերցումի միջից։ Չէ՞ որ Տերն ասաց. Ընթարցակիր քո վրանի եւ քո սրահների տեղը։ Կանգնեցրու եւ խնայողություն մի արա։ Երկարացրու քո պարանները, հաստատիր քո ցծերը, աջ եւ ձախ տարածվիր եւ քո սերունդը պիտի ժառանգի հեթանոսներին եւ պիտի կառուցի ավերված քաղաքները։ Մի վախեցիր, որ քեզ ամոթահար արեցին։ Մի նեղվիր, որ քեզ նախատեցին, որովհետև վաղնջական ամոթը պիտի մոռանաս, եւ որբե վայրությանդ նախատինք, այլևս չպիտի հիշես։ Տերն է, որ քեզ համար անելու է այդ։ Զորությունների Տեր է նրա անունը, եւ նա փրկեց քեզ։ Իսրայելի նույն Աստվածն է, որ համայն երկրինը պիտի համարվի։ Տերը քեզ չկանչեց որպես լքված ու վարանած կնոջ, եւ ոչ էլ իբրև մի կնոջ, որ մանկուց ատելի է եղել, այլ Աստված ասաց. Մի արժամանակ լքեցի քեզ, բայց մեծ գթությամբ պիտի ողորմեմ քեզ։ Փոքրինչ բարկանալու պատճառով երեսս շրջեցի քեզանից, բայց հավիտենական կարեկցությամբ պիտի ողորմեմ քեզ։ Այդպես ասաց Տերը, որ փրկեց քեզ։ Սա ինձ համար նույնն է, ինչ Նոյի օրոք ջրեղեղի ժամանակ, ինչպես որ այն ժամանակ նրան երթվեցի, որ չեմ բարկանա երկրի վրա, այնպես էլ երթվեցի, որ չեմ բարկանա քեզ վրա։ Իմ սպառնալիքով չեմ շարժելու լեռները, չեմ փոփոխելու բլուրները, ոչ իմ ողորմությունն է պակասելու քեզանից, եւ ոչ էլ քո խաղաղության ուխտը պիտի վերանա, ասում է Տերը։ Ով դու, որ տարապյալ ես եւ խախտված, ես հաշտվել եմ քեզ հետ, մինչեւ որ դու մխիթարվես։ Ահա ես քո քարերը սուտակից եւ քո հիմքերը շապյուղայից պիտի պատրաստեմ, քո աշտարակները հասպիսից պիտի կանգնեցնեմ, դռներդ բյուրեղից, և քո շուրջը պարիստ պիտի քաշեմ թանկագին եւ ընտիր քարերից։ Աստծուց խրատված որդիներ պիտի ունենաս, քո մանուկները մեծ խաղաղության մեջ պիտի լինեն։ Ես վստահ եմ, որ յուրաքանչյուր այս տողի փոխանցումը եւ ընթերցումը ամեն մեկի մտքի մեջ այսօրվա պատկերն է վերարտնացնում։ Եվ սա խորքային իմաստով մեր բոլոր ապրումների, զգացումների, գործողությունների հիմքն է։ Եթե մենք այսպես չենք վերաբերվելու, այսպես չենք տեսնելու մեր կյանքը, մեր բոլոր գործողությունները, ինչ որ նախաձեռնում ենք կամ ծրագրում ենք իրականացնել, եթե չկա այնտեղ Աստծո հրավերի զգացողությունը, պատգամը, կոչումը, բոլորը դատարկ են եւ ենթակա են պարտության։ Մենք այս օրերի ընթացքին շուրջ 15 օր, 16 օր
Անընդհատ այցելության մեջ են գտնվել մեր սիրելի եղբայրների ընտանիքներին, ովքեր զոհվեցին, նահատակվեցին, անմահության ճանապարհորդներ դարձան եւ այսպիսով մեզ նաեւ ճանապարհի վկաներ եղան մեր կյանքի տեսիլքը, ամբողջական տեսիլքը իրականացնելու մեջ։ Մենք ընտանիքների, մեր սիրելի ընտանիքների հետ, բոլորի հետ այցելության ժամանակ շուրջ 30 ընտանիք մենք տեսանք այն հոգևոր կարիքը, հանձնառությունը միևնույն ժամանակ, տեսանք այն վեհությունն ու պատիվը, որ իրենք զգում եւ կրում են իրենց ցավի եւ սուքի մեջ, որը այլևս սոսկ տվյալ ընտանիքինը չէ, այլ ամբողջ մեր ազգինն է։ Տեսանք միևնույն ժամանակ այն մեծ հանձնառությունը, որ իրենք իրենց սեփական զավակներից ավելի մտածում են, ապրում են այդ նահատակության եւ զոհողության, այդ հերոսության լույսի ներքո, այդ գնված արյունի ներքո ապրում են հայրենիքի, մեր պետության, մեր ազգի վերականգնման մեծ ցանկությամբ ու ձգտումով, որպես տրիտուր մեր սիրելի եղբայրների զոհողության եւ զոհաբերության եւ անցած եւ անցնող ճանապարհի։ Բոլոր ընտանիքները անխտիր իրենց ցավի մեջ, իրենց սուքի մեջ, իրենց վշտի մեջ, իրենք հանձն են առել այն տեսնել ոչ թե ողբերգության աչքերով, այլ գնահատել հերոսության, սխրանքի, անմահության պատմությամբ եւ կենսագրությամբ, տեսնել Աստծո առաջնորդությունը, բացել իրենց սրտերը Աստծո հոգու հանդեպ, անձնական մխիթարություն գտնել, ինչպես եւ մենք գտնենք այդ մխիթարությունը համընդհանուր հարվածված լինելու այս իրականության մեջ։ Եվ ուրիշ ճանապարհ մենք չունենք, բացի իրենց լսելը եւ իրենցով առաջնորդվելը, թե երկրում եւ թե երկնքից։ Եվ մեր Տերը, մեր Աստված հենց այսպիսի հրավեր է կարդում մեզ։ Հենց այսպիսի հրավերով է մեզ կոչում վերականգնվելու։ Եվ մենք չենք դադարել ասելու եւ տեսնում ենք, որ այդ զգացողությունը մեծավ մասամբ բացակայում է։ Չենք դադարելու ասելու մեր զղջումի, ապաշխարության, մեր խոստովանության գնով, դաժան ճանապարհի գնով ենք մենք միայն վերականգնվելու։ Մարդկային ջանքերով այս կամ այն թվացյալ իրագործումներով, որոնք բոլորովին էլ իրագործումներ էլ չեն, մենք ոչ միայն արժանին չենք հատուցելու այդ մեծ նահատակությանը, այլ նաև չենք վերականգնելու մեր կյանքը այն վերածելով ավելի ու ավելի դժոխային իրականության։ Մենք այսօր կարիքն ունենք, եւ նկատում եմ եւ տեսնում եմ ես ամեն օր, ամեն ժամ, թե համացանցում, թե ընդհանրապես, տեսնում ու նկատում եմ ամեն ժամ, որ մեր կյանքից չի պակասել հայոյությունը, չի պակասել ինքնաարդարացումը, չի պակասել ատելությունը, չի պակասել թշնամությունը։ Եվ դեռ հակառակ, ավելի շատացնում, ավելի գեներացնում, ավելի փոխանցում, անկախ նրանից ով ինչպես եւ ինչ կերպով եւ ինչի մասին կխոսի, կարտահայտվի, կներկայանա կամ ինչ որ բան կանի։ Այս ճանապարհը անդունդի ճանապարհն է։
Այս ճանապարհը վերջնական կործանման ճանապարհն է։ Եվ այդ մարդիկ էլ չեն էլ անդրադառնում, որ այդ կործանման ճանապարհի մեջ նաև իրենք են, որոնք մղում են, առաջնորդում են մեր կյանքը ոչ թե դեպի վերականգնում տանելու, այլ ավելի ու ավելի խորացնելու այն, ինչ տեղի ունեցել։ Լսում ենք նույնիսկ պատասխանատուները մեր կյանքի, հրաժարվում են նույնիսկ մեր հոգևոր և ազգային տեսիլքից։ Իգին թվացյալ, ենթադրյալ նյութական բարիքների։ Նյութական բարիք չի լինելու, մինչև չլինի հոգևոր բարիքը։ Մինչև գիտակցությունը խորապես մեր մեջ չարմատանա, թե մենք ով ենք, ինչ է մեզ այդ տեղի ունեցել, և այդպես շարունակենք մեր կյանքը, այո, նյութական բարիք ևս ստեղծելու։ Մինչև չհասկանանք, թե մենք չենք կարող սովորականացնել մեր կյանքը, չենք կարող սովորականացնել, չենք կարող վերադարձնել մարդկանց միտքը այն կենցաղին, որի ձգտողներն էինք բոլորս, այն կենցաղին, որտեղ մենք ուղղակիորեն արդեն իսկ պարտված էինք թե նյութին, թե ոսկե հորթին, որի փառաբանությունը այսօր տեղի է ունենում, տեղի է ունենում ամենաբարձր մակարդակներով, ոսկե հորթի փառաբանություն։ Դա կլինի ճանապարհների տեսքով, դա կլինի տնտեսության այսպես կոչված զարգացման տեսքով, մարդկանց մտքերը աղավաղելու տեսքով, մարդկանց պատրաստելու հայրենիքից հրաժարվելու տեսքով, տեսիլքը կտրելու տեսքով։ Ոչ, մենք անընդհատ հիշեցնելու ենք սրա մասին, որ այս ամբողջը պատահել է մեզ մեր մեղքի պատճառով։ Հիշեցնելու ենք անընդհատ մեր մեղքի պատճառով, եթե չասեմ առատ մեղքերի պատճառով, անտարբերության պատճառով, անձնականը գերադասելով ընդհանուրին պատճառով, և այսպես շարունակ, տեսիլք չունենալու պատճառով, պարտությունը որպես վերջնական կործանում նկատելու պատճառով, այլ ոչ թե որպես խրատ և նոր ճանապարհի ուղղություն գծելու պատճառով։ Մեզ մեր Աստվածը շատ հստակ ուղղություն է տալիս, որ ես չեմ լքելու ձեզ, բայց դուք էլ մի լքեք ինձ։ Ոչ թե ես եմ լքել ձեզ բարկության պատճառով փոքրիկ ժամանակ, այլ այդ լքվածությունը ձեզնից է եկել, դուք եք ինձ դուրս մղել, ես անընդհատ հրավիրում եմ այսօր ևս երկիր կառուցելուն, ժողովուրդ կառուցելու, ազգ կառուցելու, և այդ կառուցման ճանապարհին և առանցքում ես եմ կանգնած։ Դուք ինձ մի նկատեք որպես ձևական ներկայություն, ավանդության ուժ, այլ որպես կենթանի հաղորդակցող իրականություն։ Դուք ինձ մի փորձեք օգտագործել ձեր նեղ անձնական կարիքների բավարարման համար, այլ ընդունեք ինձ որպես համընդհանուր առաջնորդության գրավական, որպես այն Աստվածը, ով չի դավաճանել ձեզ երբեք, անկախ նրանից, թե դուք որքան ժամանակ առ ժամանակ ուրացակ ինձ,
տեսեք մեր օրերին անընդհատ հոգևոր ապրումը զգացումը քարոշչությունը ազգային գիտակցությունը որը անբաժան չէ հոգևոր կյանքից որևէ ձևով նրանք ովքեր կփորձեն բաժանարար գիծ գցել ազգային յուրեղային արժեքի եւ հոգևոր մակրամակուր արժեքի միջև նրանք ուղակի օրեն մեղմ ասած ստախոս են բարձր ասած դավաճան ուրացող չեմ ասում չճանաչող միայն այլ դիտավորությամբ այնտեղ մխրճվող չկա բաժանում որքան էլ ցանկանաք որքան էլ ձգտեք որքան էլ սահմանադրություն եւ օրենքներ ներկայացնեք չկա բաժանում հավասարապես այս ազգը պետությունը այս եկեղեցունն է եւ աստծունն է հավասարապես եւ դեռ ավելիով որովհետեւ այս եկեղեցին որ հոգեոր քարոշչության մեծագույն օջախն է աստծու հաղորդության կենթանի հաղորդության միջոցը հիշողություն ունի շարունակականության զգացում ունի պետականության տեսիլքի ապրում ունի եւ այդ հիշողությունը թույլ չի տալիս իրեն որևէ ձևով ընդհատել ազգի կյանքի մեջ իր ներդրումն ունենալը ապրելը դժվարության աղետների կոտորածների ցավերի ժամանակաշրջանը գուրգուրել ու փայփայել Եվ կարողացել է հասցնել մինչև 21-րդ դար այս ազգին, մեր ազգին։ Պետության վերականգնման հետ փոխանցել է ամբողջ այսպես կոչված քաղաքական գործիչներին, տնտեսական գործիչներին, կրթության մշակներին։ Եվ տեսնում ենք հետևանքները բոլոր։ Եվ նաև գանգատվում թե ինչու Աստված մեզ չառաջնորդեց, որովհետև դուք փակեցիք դռները Աստծո առջև կամ փորձեցիք փակել։ Դուրս մղել նրան ամեն տեղից, դուրս մղել եկեղեցիներից, դուրս մղել դպրոցներից, դուրս մղել մանկապարտեզներից, դուրս մղել շուկաներից, դուրս մղել ընտանիքից։ Եվ դեռ հակառակը սկսեցիք հեգնել ու ծաղրել։ Սկսեցիք ասել, որ հեքիաթներն ավելի են, քան Աստվածաշունչը։ Որովհետև այդ հոգին արդեն մեռած է ձեր մեջ։ Իսկ մեռած հոգով ոչ տնտեսություն կկառուցեք, ոչ ընտանիք, ոչ ճանապարհ, ոչ երկիր, ոչ պետություն, ոչ ազգ, ոչ ապագա, ոչ էլ տեսիլք։ Եվ եթե ուզում ենք այս բոլորը ունենալ եւ ապրել որպես արժանապատիվ ազգ, Աստծո ժողովուրդ։ Եվ այո, չեմ դադարելու ասել, որքան էլ ուզում եք ծավալապաշտական նկատեք, որքան էլ ուզում եք մեծախոս նկատեք, չեմ դադարելու ասելուց, որ մենք ընտրված ազգ ենք եւ ժողովուրդ, արժանապատվության կոչված, գոյության ոչ միայն քարշ տվող իրականություն, այլ նաեւ ստեղծող Եվ հաղթող իրականություն չի կարող այլ կերպ լինել մեզ համար։ Եվ ովքեր այս հայեցակարգի եւ մտածողության սահմաններից դուրս են, նրանք իրավունք չունեն ուղղակիորեն որևէ կերպով իրենք իրենց հաղորդակցելու կամ առնչակցելու մեր փառավոր եւ փառապանց եւ հրաշալի ու համբուրելի Այո զարկված, այո խոցված, այո այսօր որոշակի իմաստով անորոշության մեջ գտնվող մեր սիրելի ժողովրդի, մեր ազգի հետ։ Չունեն նրանք որևէ առնչություն։ Եվ մենք անընդհատ ասելու ենք, շեշտելու ենք, որ մենք կոչված ենք վերականգնելու մեր կյանքը բոլոր երեսներով, որի հիմքը միայն եւ միայն եւ բացառապես լինելու է մեր հոգեոր կյանքը, մեր Աստված։ Եթե տիրոջ վրա չի հիմնված որևէ տուն, զուր տեղը հոգնելու են այն կառուցողները, ասում է Սաղմոս 2-ում։
Եթե Տիրոջ վրա չի հիմնված որևէ քաղաք, զուր տեղը տկնելու են եւ օգնելու են նրա բնակիչները, մոլորված, անուղա եւ անորոշ։ Եվ Աստված այս հրավերն է կարդում մեզ, որպեսզի մեր մանուկները, մեր կյանքը, մեր ապագան լինի խաղաղության եւ արդարության մեջ, ոչ թե խնդրած խաղաղության, այլ պարտադրած եւ արժանապատիվ խաղաղության։ Մենք կյանք ունենք վերադարձնելիք, մենք հայրենիք ունենք վերադարձնելիք։ Եվ սա մեր ամենօրյա նշանաբանն է լինելու։ Մեր հայացքը լինելու է դեպի Արցախ աշխարհ, լինելու է մեր բոլոր կորցրածների վերադարձնելու տեսիլքով, լինելու է մեր բոլոր ջանքերը ներդնելու բոլոր ուղություններով անխտիր, ինչ որ պահանջված է մեզ զոհողությունների գնով վերադարձնելու մեր հայրենիքը, որը սոսկ, ինչպես ասել ենք, հողակտոր չէ, եթե ոմանց մտքերի մեջ դա հողակտոր է սոսկ, մեզ համար մեր արժանապատվության ցուցիչն է, մեր ազգ լինելու վկայականն է, մեր հոգևոր ժողովուրդ ազգ լինելու, Աստծուն հավատարին, որ մեզ վստահել է այս ամբողջը, մեր տունը, մեր այգին, մշակությունն է վստահել մեզ, պահպանությունն է վստահել մեզ, այդ հավատարմությունը վերականգնելու։ Եվ այո, գալու է այդ օրը, մենք չենք դադարում ոչ միայն սոսկ երազել պարզ հեքիաթներով, այլ տեսիլքը պարտադրել եւ գործել արժանապատիվ կերպով, այդ ընտրված լինելուն համարժեք եւ համահունչ վերացնելու մեր մեղքը առաջին եւ ապա սրբելու անարժանապատվության կնիքը մեր կյանքից։ Եվ դա լինելու է մեր գործով եւ մեր հավատարմությամբ։ Եվ սա անբեկանելի եւ անխոցելի եւ անփոփոխելի հավատքն է հայ մարդու ինքնության նկարագրի տեսակի եւ որակի, որից որևէ կերպով անբաժան չէ Աստծո հավատքը, մարտիրոսներով գնված, մարտիրոսներով հաստատված մեր Տիրոջ Քրիստոսի հավատքը եւ քրիստոնեությունը, որը մեր ինքնության բացառիկ նշանն է։ Եվ սա պետք է լինի մեր բոլոր գործողությունների առանցքը։ Ես վերստին խաղաղություն եմ մաղթում բոլորիս, մեր մտքերին եւ հոգիներին եմ խաղաղություն մաղթում, մեզ վրա հարցակվողների մտքերին եմ խաղաղություն մաղթում, մաղթում եմ, որ իրենք կարողանան ժամանակ գտնել, մեր ազգակիցների մասին է խոսքս, ժամանակ գտնել իրենք իրենց քննելու, իրենց արժեքը կշռելու, որպես մարդիկ, որոնցից շատերը հավանաբար պատահական են եկել այս աշխարհ, գտնելու այդ խաղաղությունը իրենց մեջ, հասկանալու, թե ուր ենք եւ ինչպես ենք առաջ շարժվում, հաշտություն անելու մեր կյանքի լայն իմաստով, արյան գնով հաշտություն կնքելու եւ այդպես շարունակելու մեր ընթացքը։ Շուտապույտ մեր սիրելի եղբայրներին, մեր գերեվարված եղբայրներին տուն վերադարձ եմ մաղթում, մեծ տուն վերադարձ, ոչ միայն իրենց անձնական ընտանիքները, որովհետև այս օրերին այլևս անձնական, անանձնական գոյություն չունի, բացարձակ։ Եվ մեր տղաները իրենց արյունով եղբայրացրել են եւ ծնող են դարձրել բոլորիս, ընտանիք են դարձրել, մի մեծ ընտանիք են դարձրել բոլորիս, իրենց վերադարձն եմ մաղթում։ Մեր անհայտ կորածները գտնվեն եւ որպես մխիթարություն վերստին վերադառնան։ Մեր վիրավոր եղբայրները շուտապույտ ապաքինվեն թե հոգով,
եւ թե մարմնով մեր զոհված մեր նահատակված եղբայրների ընտանիքները վերստին ուժ գտնեն իրենց մեջ կարողանան մխիթարության կաթիլները ստանալ եւ մեզ բոլորիս նաեւ կարողանան ճանապարհ ցույց տալ ընթանալու համար իրենց զավակներին արժանի լինելու համար եւ իրենց արյան պատասխանատվությունը կրելու համար խաղաղություն եմ ախտում բոլորիդ խաղաղություն մեր ազգին խաղաղություն մեր պետությանը որը հավիտենական ներկայությունը մեր տեսիլքում եւ հավիտենական երաշխավորն է մեր բոլոր հաղթանակների որի առաջնորդողը զորությունների տերն է մեր աստվածն է եւ մեր հաղթանակող ճշմարտությունը խաղաղություն բոլորին